ասեք, եւ այսօր էլ տեսնում ենք նա ձեր աշխատասենյակում է, ինչ նպատակով եւ տեղյակեք ազգային անվտանգության ծառայությունն իրեն ինչ են ասել եւ ընդհանրապես գործ կա թե պարզապես հարցերը խնդրեմ հարցերը հերթով եւ կարող այդքան չհիշեմ, հա, նայեք Բորիս Ավակյանին հրավիրել ենք ստեղ որպեսի աշխատանքային քննարկում անենք եւ ինձ հետ կապված հարցերով տեսնենք ոնց կարանք խումբ ձևավորենք եւ այդ խումբը ինչքան նպաստավոր կլինի։ Չեմ կարծում, որ որևէ ամակարծ հայտարարություն արի Բորիս Ավակյանը, բայց իրան ազգային ժողովի շենքից դուրս ուղեկցելուց իրա ձեռքին զանգ եկան ու իրեն տեղեկացրին, որ Արայիկ Հարությունյանը ուզում իրեն ազատել աշխատանքից։ Իմ համար դա շատ անթույլատրելի երևույթ է, որտեղ դրանով հարվածում են Հայաստանի ազգային ժողովի ինստիտուտին։ Նախ մամուլում հրապարակեցին, որ չի հանդիսանում ինքը փոխնախարարը, իսկ ստացվում է, որ ազգային ժողովի պատգամները չեն հասկանում, որ մենք անջում աշխատանքային քննարկում անելու, ու երևի մամուլի ճնշման տակ հետո իրանք ուղեցին, ասացին, որ այսօր ենք ազատել Բորիս Ավակյանին, ու չեմ հասկանում դրանով ինչ են ուզում կանխեն, հա, որտեղ մենք հանդիպել ենք գերիների հարցով որևէ բան քննարկելու։ Եթե դուք Բորիս Ավակյանին ազատում եք աշխատանքից, ինչ եք ուզում կանխեք, այսինքն որ այդ աշխատանքային խումբը չստեղծվի, գերիների հարցով չզբաղվենք, նպատակը ո՞րն է Բորիս Ավակյանին։ Ինֆորմացիա ու միգուցե, հա, այսինքն ուզում հասկանամ նպատակը ո՞րն է, որ այդ քննարկումից հետո ինչ աշճանի տես ցանկությունն եք ազատելու, որ նույնիսկ չեք համբերում հաջորդ օրը, որտեղ ես Բորիս Ավակյանին ուղեցում եմ ու ճանապարհին զանգ ակալ, իսկ մի ժամվա մեջ իրեն ազատում են աշխատանքից, դա անթույլատրելի երևույթ է, հա, դրա հետևանքները շատ տարօրինակ են։ Ասվում էր, որ պաշտոնական դիրքի չարաշահում կա, համաձայն եք այդ դիտարկման հետ։ Ու ինձ թվում է մամուլում հրապարակվել է, հա, Բորիս Ավակյանի ցանկացած խոսք։ Կարակ ասեք այդ որտեղ է պաշտոնական դիրքի չարաշահում, եթե ինքը իր ունեցած ինֆորմացիան ու լավ գիտակցելով որ նա գաղտնիք հանդիսանում որը չէ, կիսվել է պատգամավորների հետ, հիմնական շեշտը դրվել է նրա վրա, որ աշխատանքային խումբ ստեղծենք, ինչ կա տեղ պաշտոնական դիրքի չարաշահում, հա, գերիների հարցով զբաղվելու։ Բայց քաղաքական հայտարարություն էր պարոն Ավակյանին եւ նա քաղաքականություն պատրաստվում է մտնել, թե ոչ այս մասին ինչ տեղեկություններ ունեք։ Երեկվա հայտարարությունները, օրինակ Լուսավոր Հայաստանից էլ ասացին, որ կարծում են քաղաքական հայտարարություններ կար երեկվա նրա խոսքի մեջ, պատրաստվում է մտնել քաղաքականություն։ Գիտեք ինչ, հիմա տենց համընդհանուր տենց տեքստեր հնչեցնել հեշտ է, խնդրում եմ այդ մի ժամանոց հանդիպման մեջ թվացին քաղաքական հայտարարությունը որ մասն է, հա։ Դուք այսինքն այդտեղ քաղաքական հայտարարություն չեք տեսնում։ Որևէ, որտեղ մենք չենք հանդիպել քաղաքական հանդիպման, հա, մենք հանդիպել ենք գերիների հարցով զբաղվելու, սա քննարկումները գնացել է գերիների հետ կապված հարցերը։ Եթե քաղաքականություն պարոն Ավակյանը չի պատրաստվում մտնել, եթե պարոն Ավակյանին հանդիպի կարծեմ։ Դե դա որպես փաստաբան։ Ես պարոն Ավակյանի փաստաբանը չեմ, որ պարոն Ավակյանը առաջադրվեց։ Որ տարան եկել է երեկվա միջադեպից հետո, որ քննարկենք, հաստանանք մենք հնարավորություն ունենք շարունակելու մեր այն ինչ-որ հնարավորության զգացողություն ունենք, որ ցած այդ հանդիպումից հետո նրան աշխատանքից։ Ինձ թվում է մենք այդ փուլից դուրս ենք եկել, որ տենց հարցերում հնարավորության մենք հաստանում ենք, մենք ինչի տակ ենք մտնում, ու չեմ կարծում, որ մեղավորության խնդիր կա։ Նրան իսկ եթե պարոն Ավակյանը գտնում է, այս հիմնականում նրա ասած այն է, որ իմ քայլի պատգամավորներին քննադատեց, որ այդպես PR-ով չզբաղվել, ես սլակնեմ ուղել Մուրադովի ուղղությամբ, որ դա է հիմնական ասելիք, այսինքն այստեղ դուք քաղաքական գնահատականներ չեք տեսնում հավատալի։ Չէ, նայեք, եթե կարծես եւի դա նկատուն են, եթե ասում են, լավ բացատրեմ, հա, նայեք, ինքը ինչա հնչեցնում, ասում է Մուրադովը եւ ինքը, հա, զբաղվում են գերիների հարցով։ Ինքը ասում է անթույլատրելի է, որ Հայաստանի ազգային ժողովի պարգամավորը երիների ծնողներին ասում է դիմեք դեսպանին, թո դիմի Վլադիմիր Վլադիմիրովիչին, այսինքն մեր քաղաքացին պիտի դիմի մեր պաշտոնյային, հա, ինքը ասում է դա անթույլատրելի է, ու երբ որ որոշ հայտարարություններով մեղքը բարձրացնում Մուրադովին, ու ինքը համարում ինչ-որ մասով էլ իրա վրա, իսկ ինքը լավ գիտի, թե իրանք ինչ ջանք են գործադրել, ուղղակի հորդորում է, որ նմանատիպ հայտարարություն չանեմ, հա, ասես դրա քաղաքականությունը։ Մարդկանց վիրավորել են երիների վերելու հարցում, մարդը հորդորում է, որ նման հայտարարություն չանեմ։ Այսինքն ստացվում է, որևէ բան դու չես կարա խոսես, կվերագրեն քաղաքական հայտարարություն, դրա համար եմ ասում, հերիքա արդեն ամեն ինչ որևէ բառով շեղել, հա։ Հնարավոր է Հայաստանից են այսպես Արցախում ակտարկել, որ պետք է աշխատանքից ազատվեն։
Միգուցե չեմ Պարոն Աթաբեկյան, իսկ եթե որտեղ որևէ մեկին հասկանալի չի սկզբից իրանք մամուլում շրջանառեցին, որ Բորիս Ավակյանը չի հանդիսանում, իսկ ստացվեց, որ ազգային ժողովի պարգավորները չեն հասկացում այդ հանդիպում, հետո դա շտկեցին, ասացին, որ հիմա են ազատ, իսկ երեք իմ դեմն են եկել, իրաձառից համազգեստը, զենքը ու դաստարանը վերցրել։ Հիմա եթե պարոն Ավակյանը Եթե դուք տես կարգ եք տեսել, որ պաշտոնյայի ձեռքից բանում հա, սրճարանում զենք են վերցնում, համենայն դեպքում ձեր ծանոթ չի տեսնում։ Կներեք, կարելի է հարցնել։ Ցերեկություններ ունեք, պարոն Ավակյանին հրավիրել են, ասենք օրինակ Հայաստանում Արցախի ներկայացուցչությունում, որտեղ այդ առողջություն հա, առողական մասը տեղ ունենա եւ նա ինչ պես է արձագանքել, թե միանգամից առանց այդ Իմ տեղեկություններով չեն հրավիրել, իմ տեղեկություններով զանգարում են, ասում որտեղ կարող ենք հանդիպել, որովհետեւ այդ բարագաները փոխանցեց մեզ։ Պարոն Աթաբեկյան, եթե պարոն Ավակյանը հիմա այստեղ է ու երեկվանից հետո գտնում է, որ չի արել, հա, քաղաքական հայտարարություններ կամ իր ազատումը ոչ այո, օրինական է, հիմա ինչու է հրաժարվում խոսելուց եւ ներկայացնելուց իր տեսակետը։ Ձեր աշխատասենյակում ենք տեսել դրա համար ձեզ եմ հարցում։ Բացարձակ չի գալի, դա կապել նրա հետ, որ ինքը քաղաքական հայտարարություն չի արել։ Ինքը միգուցե ինչ-որ բանի է սպասում, իր ավելի լուրջ հայտարարություն անի, որովհետև պատկերացրեք, մարդը դեռ հրաման չի ստացել։ Ինչ եք կարծում, մարդը հրաման չի ստացել, իսկ վերջի տարիներին մեր երկրում տարբեր բաներ եղա, հայտարարություն ենք լսել, դա պարզվել է, չեղարկել են դա։ Մարդը իր հայտարարությունը չի, իր հրամանը չի տեսել, իր հրամանը չի ստորագրել։ Միգուցե սպասման տեսնի։ Այսինքն հրամանից կապված է։ Երևի պետքա կանչեն կամ պետքա բերեն, հա, ոնց գալիս են զենքն են տանում, նենց էլ երևի պետքա հրամանը բերեն։ Ինքը սպասում է իր հրամանին ծանոթանա, որ հասկանա ինչ հայտարարություն անի, որտեղ ինքը չի պատրաստում որևէ հայտարարություն անի, հետո ինչ-որ մեկի պատճառով հետ։